որոշում նաև երկու զգայուն հարց կա, այսպես կոչված Բարխուդարլու եւ Սոֆիալու, Կայան եւ Աղտամուտ գյուղերը, այո։ Գյուղերը, այդ հարակից այդ հատվածները որ կա, այդտեղ էլ որոշակի առումով նորից էլի խոսակցություններ կան, որ որոշակի գործընթացներ ա գնում, այսինքն դա էլ Բերդի տարածաշրջան տանող ճանապարհն է։ Այսինքն այդ երկու տեղերից եթե կտրվում է, նախ Բերդի տարածաշրջան նախնդիրներ ունենում, այստեղ միջպետական ճանապարհը, այնտեղից էլ արդեն գալիս է Տիգրանաշենը, այսինքն Հայաստանը դառնում է անկլավ, հա, ձվացված անկլավ, հա։ Էլի, որովհետև այդ հենց իրենց նպատակը այդ է Հայաստան Վրաստան կապը կտրել եւ Հայաստան Իրան կապը կտրել։ Այն մի տգետների մի խումբ կա, որը չի պատկերացնում եւ ասում է դե ինչ կա դրանում բան եւ այլ եւ այլ հիմար զրույցներ ա տենց բան անում։ Իրապես ողբերգության մասշտաբները եւ դրա ամբողջ այդ բանը ծավալները չեն պատկերացնում ինչ սարսափելի հետևանքներ կարող ունենա։